հոգևոր տեսակետից, ասո ամենաբարձր ստեղծագործությունն է, կենսաբանական տեսակետից հերթական կենսաբազմազանության մեջ իր քրոմոսոմային գենային հավաքածուով մի տեսակ է, որը ճպուռից շատ քիչ է տարբերվում այդ տեսակետից, կենսաբանության տեսակետից։ Մարդկային կյանքի տեսակետից չարիքի ու բարո աղբյուր, որովհետև մարդը կարող է երջանկացնել, մարդը կարող է դժբախտացնել, մարդը կարող է դառնալ կյանքի իմաստը և մարդու պատճառով կարող է կորցնել այդ կյանքի իմաստը։ Մեր կյանքում երևի գալիս է ինչ-որ մի տարիք, որտեղ ավելի շատ ես խորհում, մտածում հարցերի շուրջ, որոնք կարծես թե կենսական, կենցաղային պրակտիկ նշանակություն չունեն, բացարձակ չեն ազդում քո կյանքի, կենցաղային որակի, աշխատանքի վրա, բայց երևի թե ինքնավորոնման, փնտրտուքի, սեփական կյանքի իմաստը գոնե քո աչքերում արժևորելու ճանապարհին այդ հարցերը գալիս են։ Այդ հարցերը գալիս են անկախ նրանից, թե մինչև այդ ինչ կյանքով ես ապրել, բուրըն, քաղաքական, անձնական, ուսանողական կապ չունի։ Եվ այդ փնտրտուքը շատ երկար ճանապարհ է ենթադրում, ոմանք հանգրվանում են վերադառնալով, այսպես ասած, դարձի շրջանը սյուր դեպի աստվածաշնչյան քրիստոնեական ընկալումները կյանքի, ոմանք փորձում են իրենց կյանքում կտրուկ փոփոխություններ անել, անգամ այսպես կոչված downshifter-ներ կան, չէ՞, մարդիկ, ովքեր կայացած են, ամեն ինչ ունեն, բայց հոգնում են այդ կյանքից և գնում են ավելի տենց առաջին հայացքից պարզունակ, ցածր սոցիալական կենցաղային մակարդակի ապրելը, որտեղ ավելի երջանիկ են բնականաբար։ Այդ սպառողական հոգեբանությունը մեր մեջ ներդրվել է, ցավոք սրտի բարոյաջող զարգանում է, դարձել է հասարակության շարժիչ ուժը, ոչ միայն տնտեսական իմաստով, առնել, գնել, ունենալ, վայելել, այլ նաև շատերի համար բուն նպատակն է դարձել է։ Բայց նորից կրկնեմ, ինձ համար երևի տենց 40-ից հետո, այսպես կարող ենք ասել, այդ հարցադրումների մեջ լրիվ ուրիշ երանգներ են բացվում, որոնք չափից ավելի ինտիմ են, որ ես ձեզ հետ կիսվեմ, դա իմն է, առհասարակ կարծում եմ մարդու ամենաանկեղծ, ամենաինտիմ բարի լայնապարփակ իմաստով պահը ոչ լողարանն է, ոչ սեքսը, ոչ ամենաինտիմ պահը, երբ որ խոսում ես կամ ուզում ես կապ հաստատես ասել, թե դու ամենաբացն ես, ամենաանձնականն ես, ամենաանկեղծն ես ու ամենաիսկականը։ Չկեղծել ինքդ քեզ ամենակարևորը, որովհետև եթե ապրում ես այնպես, ինչպես ուրիշներն են քեզանից ակնկալում, դու ինքդ քեզ ես կեղծում և սկսում ես համապատասխանել ոչ թե քո սեփական ընկալումներին, քո եսի մասին, այլ այլոց։ Այլ մարդիկ ակնկալում են, որ ես այսպիսին պետք է լինեմ, այսպիսի բան պետք է ասեմ, այսպես պետք է ապրեմ, այսպես պետք է վարվեմ, այդ ֆալշն է, այսինքն, երբ որ քեզ լցնում են մի հատ ուրիշի կողմից պատրաստված կաղապարի ֆորմայի մեջ ու ասում են, որ դու դա ես։ Հանրային կյանքում, հանրային գործիչները շատերը գուցե այդ գայթակությանը չեն դիմանում ունենալ սեփական ֆորմեն։ Կան այդ կարծրատիպերը, շտամպեր, այսպես ասած, որոնք տենց քաղաքական գործիչը սենց պտի լինի, հասարակական սենց գիտնական այսպիսին, մշակութային այսպիսին, այդ ամենամեծ պրոբլեմն է, որ դու սկսում ես ապրել բավարարելու համար ուրիշի ակնկալիքները, ուրիշի պատկերացումները,
ուրիշի ստեղծած ստանդարտները, դեպ կապ չունի, գեղեցկության ստանդարտա ուրիշի լցած պրոշներ կամ եսին պարապած բիցեպս, թե ինչ բարոյական ստանդարտա, դա ուրիշինն է։ Այս մի ծայրահեղությունն է, կա ուրիշ ծայրահեղություն, երբ որ մարդիկ ընդհանրապես ֆորմա չունենա, տենց դոնդողանման, ամեոբայանման մարդիկ կան, չէ, որ տենց չունեն այդ կարծր ոչ մի բան, ոչ Կապացյանն է իրենց կարծր, ոչ ողնաշար ունեն, ես էլ ուրիշ թեմայա, որ այդպիսիք էլ կան մեր կյանքում, որ հայկական ասացվածքով բնութագրվում են, ովեշ իրանք փալան, այսպես ասաց սկզբունքով։ Մարդը, որպիսի ինքը իր կյանքից սկսի իմաստ ստանալ, պետք է ազատ լինի։ Ազատ այլոց պատկերացումներից, ազատ այդ կաղապարներից, ազատ ուրիշների դուրը գալու, կամ ազատ են վախերից, որ հակառակը հանկարծ ինչ-որ մեկը չհավանեց։ Կարող է այդ ժամանակ շատ պոպուլյար չլինես, բայց ավելի լավ է ասեն գեշա, քան ասեն էշա այս դեպքում, և իմ կյանքում այս էտապները ազատության վերաիմաստավորման անձնական տեղի են ունեցել տարբեր փուլերում, հա, փոքրիկ մի բան տենց իշխանազավթումից հետո, հա, որովհետև դե գիտեք, անգամ ամենամեծ նավերը սիրուն տենց նոր շամպանսկին, որ են ջարդած, որ իջնում են ծով, տարիների ընթացքում տակից կպնում են, էլ ջրիմուռներ, մալուսկներ, ինչ-որ խեցգետիններ, կարոզիա լինում, հիմա իշխանությունն էլ այդպիսի մի նավ էր, որ իջնում է ջուրը, սկսում է նավարկել, տակից անպայման ինչ-որ մի բան կպնում է, պարազիտներ, տարաբնույթ և այլն, կորոզիա է լինում քայքայում, նույնը անձնական, այսպես ասած, պատմությունը այդ քաղաքական ժամանակահատվածի, բայց ամենամեծ ազատությունը ինձ համար ես ստացել եմ 44-օրյա պատերազմից հետո։ Այդ դաժանգին է այդ ազատությունը ունենալու, ու այդ ազատությունն է, իմ ազատությունն է քաղաքական կլիշեներից։ Ես չեմ կարծում այլևս, որ իրավունք ունեմ ինչ-որ մի ստանդարտի տակ քաղաքականություն խաղալու։ Այդ կորուստները, մահերը, այդ ողբերգությունները մեզ պարտադրում են, պարտավորեցնում են ապրել ազնիվ։ Իդեպ ազնիվ չի նշանակում, ճիշտ, որովհետև ազնիվ առնվազն քո ցանկությունների, քո մղումների, որովհետև ճշտի, այսպես ասած, ստանդարտ ուրիշներն են դնում, չէ, ու ինձ համար ամենա ճիշտ ստանդարտը դա քրիստոնեական բարոյագիտության ստանդարտն է, որին ես միշտ չի, որ համապատասխանում եմ, բայց ազատ այն իմաստով, որ ես ինձ կեղծելու կարիք չունեմ, որովհետև իշխանատենչություն չունեմ, այո, քաղաքականության մեջ եմ, ամենատեսանելի ու խոշոր կուսակցություններից մեկում վերջին մարդը չեմ, այո, երբ որ ժամանակը գա ու կարողանամ օգնել իմ հայրենիքին նաև աշխատանքով, դա պատրաստ եմ անել, ինձ համար իմ գերագույն նպատակ այդ գործունեության մեջ երկրիս շանս տալն է, ոչ թե իմ դիրքավորում այդտեղ, և սա ազատություն է տալիս։ Ես ուրախանում եմ, իհարկե սուտ կլինի, որ ասեմ, քաղաքական գործիչները արտիստների նման են, սիրում են բնականաբար ծաղիկներ, ծափողջուններ, լայքեր, կամ ես իմ այսօրվա դրա դրսևորումները ինչա, բայց ապրել դրա համար կամ գործել դրա համար չէ, եթե ձեռի հետ քո ազնվությունը, քո եսը, քո տեսակետը, ինչ-որ մեկը հավանում է, դուր է գալիս, գովում է, կիսում է քեզ, այդ լավ է։
իմ համար ամենա տարօրինակ ու տհաճ գովասանքը գիտեք որն է իմ հասցեին շատ տհաճ գովասանքը տհաճ ոչ թե որ ինձ է տհաճ դարձել այլ տհաճ որ ուր ենք մենք հասել որ դա այլևս այնպես բարձրաձայնելու թեմա որ ենթադրենք դե մալա դե Աշոտյան ջան չդավաճանեցի ես իմ Սերժին հանրապետ ո՞նց է սովորական բան է Că մենք ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ դավաճանությունները, մարդկային սրիկայությունները, խաբեությունները այնքան շատ են եղել, որ երբ որ դու քեզ նորմալ ես պահում, ոչ մի արտառոց բան չես անում, դա քեզ այտենց են դաստիարակել, դա դառնում է ինչ-որ ընդհանուր տենդենցից դուրս եկող աչք, ծակող աչքին խփող ինչ-որ մի բան Când ești amenințat, ești amenințat să sahe, ci avem prostă ce-mi dava ceana, ești amenințat și marjanic. Ce ți savură cam bana? Înțeleg că pasiv, maladeț, vor amena robot, atam nezet, vă vom mesca, mi-e recoa. Nu se savură cam bana. În mai că marmni higiena e sa el, chiar și higiena e, sincer. Ուսա վկայում է, ինչու եմ ես օրինակը բերում, դա շատ տարածված բան է, տիպա քեզ չենք սիրում, բայց այ որ ես շնորհակալ եմ իհարկե այդ վերաբերմունքի համար, բայց սա հասարակության անառողջ լինելու մասին է վկայում, որ նորմալը դառնում է արտառոց ու դառնում է տենց դրական գնահատման հիմքում է դրվում։ Ես շատ ավելի լավ դրական բաներ ունեմ, որոնք Սովորականից վերև են, էլի հա։ Ես մի անգամ մաքրվել եմ այդ պարազիտներից, հա։ Դե մարդու կյանքում արեգակնային համակարգի նման է, կան տարբեր արբիտաների վրա տարբեր մարդիկ են պատտվում, ոմանք շատ մոտիկ են, անգամ արբանյակ են, այնքան մոտիկ են։ Ուղեցրով այդը մի քիչ ավելի հեռու, մի քիչ ավելի հեռու, մի քիչ ավելի հեռու կան մարդիկ, որոնք որպես մետեորիտ են գալիս, ընկնում են, պրծնում են։ Կան կոմետաներ, հա, գիսաստղեր գալիս, դա ինչ-որ մի ժողովրդականությամբ պատտվում են կողքը գնում են։ Կան մարդիկ, որոնց հետո ես բացահայտում, այսինքն դու իրենց չես տեսնում, դուրս պարզում ես, որ կողքը դեսպիսի լավ մարդ կա։ Ես այս համակարգի մեջ մի անգամ 16 թվականին եմ ձերբազատվել, այդ դա բնական է, նախարարես երկարամյա մեծ ոլորտում տեսանելի ամբիցիոզ ինչ որ մի հնարավորություններով մարդկանց օգնելու կողքը ինչ որ մարդիկ միշտ հավաքվում են, երբ որ պաշտոնից զրկվում ես, հոպ ահագին մարդ դուս է գալիս։ Ես այդ մի փուլը մինչև 18-ի իշխանազավթումն էի մաքրվել, ինձ հեշտ էր, այդ գրուզը չկար վրես պարտավորված շփումների, պարտադրված հարաբերությունների, ակնկալիքի վրա ձևավորված մտերմության, չկար այդպիսի բան։ Դե 18-ից հետո էլ ավելի ձերբազատվեցի, բայց ինչի եմ ասում ես երջանիկ եմ ինձ համարում այդ իմաստով, որովհետև շատ մտերիմ մարդիկ ինձ չեն դավաճանում։ Իմ ընտանիքը մեծից փոքր ամենաառաջի պահից մինչև այսօր իմ կողքին է, երբեմն շատ ավելի քաղաքականացված են իմ կինը, երեխաներս, քան ես, շատ ավելի էմոցիոնալ են, շատ մտերիմ ընկերներից դավաճանություն չունեմ, անգամ այնպիսի մարդիկ են իրանց ձիկ ու ճիշտ պահել, որ կյանքում չէր մտածի, որ այ միջը եթե չլիներ ես ստրեսը, չէր ես ստրես տեստը, բացահայտես նաև լիքը նորմալ մարդ կան, որ երբեք չէր մտածի, որ սա նորմալ մարդ է, որ ես պայմաններում այ այն ում դու համարում էիր մոտիկ իրանը սենց քխ կպահի, իսկ այն ում որ դու չէր համարում մտերիմ, իրանը այսենց պլոճիկով կպահի, այդպիսի բացահայտումներ էլ ունեմ։ Այդտենց կան սրիկայության պատմություններ, ստորությունների, բայց այդտենց, որ ասեմ, անձնական ողբերգություններ եմ ապրել, որովհետև բրուտոսներ կային իմ մտերիմ շրջապատում, չէ, դավաճաններ, հա, այդտենց պատեհապաշներ, հա, ինչ-որ մարդիկ, ովքեր
ojachi marticain, druco, ojachi chain, slava bagu. Norița sa ca un martic, vorunc, perela kiang, kes, esila vichak neruman. Vorunc, sa hadka pe suzma masal kanaik, zarmana hrașkin. Mișta e test, mai concret esila vichakum, iete naik. Viciacă grețun canai că ni rând zăvăli zic ciști că ne lecăs genderă în cartră tip pa în bari amar tagavari pa helte tagamartic iar că canai că cărumă i rând zăz nevuțeam nevilvațuțeam i rând ujov i rând tasibov bravo și nu răgălăm. Iesul în darțele cu furci, patele azmuțeto, espisin ce e bine ca nabaș, espatmuțul la salem, lusa ochi mai res, asumeș, rusa hose, rusme, la urmă, încă ți bine stid, nu e ți bine takim vaspitovel. Chiancă pohet, ia viceacă, martic, țavița în aia, în șata cea. E solina că miști pe lume, am cam latinerenii, dasavandoh, sorboni, profesor, e fortuna, porțuma, nakara, mehel, uhapuma, ankarts, matin, hastat kfuratalis. Te cuz latine, vestaie, vorai, fain, artic tsavit, uda, iar ce brășca cante sa cheticele, apatsu, sfat, vorosha, chiar zgaia, snog efectul unui ok ban. Vezi, deci, harci, bun, ima storiște, vezi, e sparza pe smechna baneții, inchna când n-a dat atât să vreți. Este la Galis, am întâlnit global, tăgăt văcan, spar văcan, mușcă cu tăin, ca că cărtăcan agresiv, men agresiv tăgăt. Fost că cei gnuma concret ima turcă de bejana gal, men car hasarac, ughegneri levatsman, hormagatim mecenge, sambo cășcarovet pesa. Anastvats hasarakutyunner, anastvats martkants stegtselu ait stamp, stampna drvats kyanki amen tegh. Iharke da nakh ev arach aremutyan stamp. Etov yes inkes khanitses amozvelen vor aveli lav e gorts unenal ayl astvats davanogh martu het, kan entharapes astvats chunetsogh martu het. Etov parza che așa, în calul meu, șat tarbele a iesel, nici canal, horațel, cartațele, în pești, vor fi, ca un agrica impat, chiar dacă sunt nerune. Deci, oamenii care vor în ce vor asta, stăceți iotorum, am găsit să aviesim. E sah, ascana, ai la banul țunere, evoluția te creaționism, e drumul sah micom. Ինչ է նշանակում Աստված? Աստված նշանակում է ամենակարևոր բանը. Ինչ որ մի ստանդարտներ ճշտի ու սխալի, բարու ու չարի, լավի ու վատի, այսինքն էսա չէ ցանկացած հավատքի հիմքում կա որոշակի մածուկ, այդ կոնցենտրատը, թե այդ հավատքի պարագայում ինչն է ճիշտ, ինչը սխալ։ Դա չափան միավոր է կյանքի։ Փորձեցին, չէ, ինչ որ էթիկաներ ստեղծել, քաղաքացիական հասարակության, դեմոկրատիայի ճիշտ ու սխալ, այդ ուրիշ է, այդ ուրիշ է։ Ի դեպ, դա սկսեցին ածանցել այդ ժողովրդավարությունը, ածանցել հուդաքրիստոնեական հավատքից, այդ ամբողջ սուբգրքերից այսպես ասած, բայց հետո շատ արագ փոխվեցին. Շատ արագ նույն քաղաքակիրթ Եվրոպան ինքը շատ արագ մոռացավ այն արժեհամակարգային քաղաքակրթական հիմքը, այն հողը, ինչից որ ծլել է։ Եվ այդտեղ մարդը իրան կորցնում է, որտեղ երբ որ դու կորցնում ես քո արմատը, դու այլևս դադարում ես լինել այդ տեսակը։ Եվ հա, կարելի է վերցնել, պատրուսանել, պատվաստել, բայց դա դու չես արդեն, հա։ Գիլասի վրա պատրուսարած ծիրանը վսյոտկի ոչ գիլաս է, ոչ ծիրան, հա։ Եվ ես
այս տեսակ ագրեսիայի տակ ապրելով մոդայիկ չի ճիշտ լինելը, ճիշտ ապրել ինքդ քո կատմամբ, համ կարծես թե տենց կյանքի որակը կցում է, իրականության մեջ ոչ մի ճոխություն կամ ֆինանսական հնարավորություն կամ մարմնական հաճույք ոչ մի բան չի կարող քեզ տալ երկարաժամկետ գոհունակություն ու բավարարվածություն կյանքից, հա։ Ես երբեմն ընկերներիս ասում եմ, ես այն տարիքում չեմ, որ ծեր եմ արդեն, բայց մեծանում եմ։ Ես ասում եմ, ես պետք է սիրուն ծերանամ։ Դեռ իմ երջանկությունը փոքր հաճույքների մեջ է։ Մենք կորցրել ենք փոքր բաներից երջանկություն զգալու այդ արվեստը։ Իմ համար երջանկությունը երեխիկս, որ քնում են լույսը անջատել, անձյալը այսպես ասած ուղել, դա երջանկություն է։ Դեռ դու ունես տունդ, երեխեդ, առողջա տունդ, դու էլ ոտի վրա ես, կարաս գնաս ինչ-չէ բան անես, որ լույսը մոռացել է անջատի։ Դա այսպես փոքր բաների մեջ ավելի մեծ բավարարվածություն կա, քան ժամանակին թվացող մեծ-մեծ նպատակների իրագործման մեջ։ Ես կարծում եմ, որ վերագտնելու մարդային իրան գտնելու ճանապարհին իրավունք ունի սխալներ գործելու, էլի։ Չի կարելի զրկել մարդուն սխալվելու իրավունքից։ Ամեն տարի ամեն էտապ ունի իր սխալվելու լիմիտը։ Երկու բանը կարևոր, որ այդ սխալները անդարձելի չլինեն, առողջականից մինչև բարոյական մնաս, եւ երկրորդը, որ սխալից կարողանաս սովորել, որովհետեւ այն շատ քիչ մարդ կա, ես շրջապատում, որ ուրիշի սխալի վրա է սովորում, բայց սեփական սխալի վրա չսովորել արդեն շռայլություն է։ Դրա համար ես կարծում եմ, որ չգիտեմ, հիմա քանի օքի եմ ես նայելու, քանի օքի արվում, գուցե շատ, գուցե քիչ, չգիտեմ, բայց այսօրվա առօրյայում, որտեղ ամեն ինչ վատ է, հա, ամեն ինչ վատ է, անգամ ամենա ցից կյանքով ապրող Instagram-ում իրանց ճղող կրասավեսներն ու կրասավիցաների մոտ էլ ես վստահ եմ մեծամասնության մոտ այդ երջանկությունը դեռ չկա։ Մասսայական երջանկություն չկա, այդ սուտ է, այդ այն սպառողական կլիշեներն է, որ մեզ տալիս են այս կենցաղային հաճույքներից մինչև էսթետիկ ինչ-որ նոր ստանդարտներ, այդ սուտ է։ Երջանկությունը ձեռքի գործ պետք է լինի, ձեռքի գործ, շտուչնի տավար, ամեն մեկը իր համար այդ ձեռքի գործը պետք է անել։ Ես կարծում եմ, որ մենք ունենք ապագա որպես հասարակություն, եթե այս ծանր հոգեբանական դժոխքից ոչ թե փորձենք փախնել, դա շատերը փախնում են այսօր իրականությունից, ամենապազնիվ ասում են, դա չենք հետևում, էլ ներ չունենք, էլ լրահոս քաղաքականությունը, պարփակվել են, մարդը իր ռակուշկայի մեջ մտել է, կամ ավելի խոշորները այդպես պանցիրի չիրի փախնում են, մտել են, բայց դա չի նշանակում, որ դրսում վտանգ չկա, եւ այս պոզան, այս էմբրիոնալ, որ թե ասում եմ, կնոջ արգանդի մեջ երեխայի պոզան, այդ դիրքը, որ կա, դա ապացուցված է, որ բարձագույն նյարդային համակարգով տպավորված է որպես հանգստության, անտիստրեսի, ռելաքսի պոզա, այս շատերն անգամ որ պարկում են միտեղ, սենց միշտ սիրում են, ռուսի ասած կալաչիկում, այդ էմբրիոնալ, որպես հասարակություն իրավունք չունենք փախնելու, որովհետև չունենք այդ արգանդը այսօր, մենք այդ արգանդը, մոր արգանդում կարող ես պաշտպանված լինել, բայց այսօր մենք ագրեսիվ բաց միջավայրում ենք եւ իրականությունից չի գալի փախնել, բայց մաքրվել պարտավոր ենք այդ ազգային համազգային կատարսիսի կողմնակից եմ ես մաքրման։ Ոնց է դա լինելու, մարդը իր մեջ, դա պետք է դառնա պահանջված
հասկացություն, երևույթ, կներեք տրենդ բառի համար նաև դա։ Այո, այլ ընտրանք չունենք, թե չէ կեղծիկը կեղծիկով հաղթարել չի կարելի։ Իսկ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունենք։ Նույն քաղաքական օրինակները բերեմ, այդ 18-ին բերեցին Սարյան իշխանության, տասնյակ 100 հազարավոր մարդիկ, այսօր մի մասը ֆորմուս մը դուք եք բերել։ Այսինքն անգամ այդ սեփական բերել եմ, սխալ եմ արել։ Այդ է պետք ասել, մենք էլ ենք սխալ արել, չէ՞ որ դուք մեզ չեք հավատացել, նրան ենք հավատացել, մենք էլ ենք մեզ սխալ պահել։ Մենք ասում ենք սխալ ենք պահել, որ հասցրել ենք նրան, որ դու խաբվել ես, բայց դու էլ ես մեղավոր, որ խաբվել ես, չէ՞։ Դու 18 պլյուս քաղաքացի ես, քո ազատությունից օգտվել ես, պատասխանատու չես եղել, կոպիտ ասած հարբեցող ամուսնուց բաժանվել ես, գնացել ես նարկոման ամուսին ես բերել, շատ ոչ էներ կատարյալ, բայց համեմատելու չի։ Այդ օրինակ ինչու եմ բերում, այդ տարածված բան է, չէ՞, տենց դուք եք բերել, մեկ մոգնաց տպավորությունը, ես եմ իրոք Նիկոլին բերել, գնացել լցրել հրապարը, ինքս ինձ քֆուր եմ տվել հրապարակներում կամ մածույս տվել, այդ ամենապրիմիտիվ բան է, որ խոստովանել սխալ չի նշանակում թույլ լինել, բայց միչև չխոստովանես սխալը, չես կարող հավակնել նոր առաքելության, տվելիք խափես, ինքդ քեզ ու մեզ բոլորիս։Մենք ինքնության ճգնաժամի մեջ ենք, այո։ Մենք ահավոր խորամանկ մարդիկ ենք մարդամեր կյանքում, հայերս։ Շատ մուդրի, շատ այնպես կցող բռնող հաշվ ու ահավոր միամիտ հանրային կյանքում։ Այդ 18-ը հենց այդ հանրային միամտության բանն էր, որ եթե մենք վերաբերեինք հաջորդ իշխանության այնպես, ինչպես այն ջանասիրությամբ, ուշադրությամբ, ինչպես հեռուստացույց ենք գնում, որ որակը տեղը լինի, փորձենք դրանք օլովա փորձել, գարանտիան տեղնա թե չէ, հա, մենք հեռուստացույց ավելի ջանասիրաբար ու սրտացավ ենք ընտրում, քան 18-ին ընտրեցին իշխանություն, ես պետք ասել, չէ, հին տելևիզորը չլինի, նորը ինչ ուզում ա լինի, օքեյ, ինչ ստացանք, այսինքն այդ էլ էր ինքնության խնդիր, երբ որ, բայց դա փոքր բան էր իմ համար, իմ համար 18-ը չի ողբեր, ամենածանր օրը իմ կյանքի, նու անձնական կորուստները ընտանեկան դնեմ կոմ, հանրային տեսակետից, դա բնավ 18 թվականի ապրիլի 23-ը չէր Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը, իմ համար ամենածանր օրը կյանքի, դա նոյեմբերի 9-ը 2020 թվականին, դա ամենածանր օրն է, ես այդ օրվա մեջ եմ ապրում, մենք ազգովի ենք այդ օրվա մեջ ապրում, ոմանք դա գիտակցում են, ոմանք չէ, ոմանք ջանք են գործադրում, որ փոխեն օրացույցի օրը, ոմանք համակերպվել են, ոմանց թվում է, որ այդ օրը ուրիշ շորի կա հագել կամ ուրիշ ավտոյանը ստե, այդ արդեն ուրիշ օր է, չէ, այդ ուրիշ օր չի, դեկորացիան փոխվել է, տրագեդիան նույնն է, պիեսան նույնն է, մենք այդ նոյեմբերի 9-ի մեջ ենք ապրում, ես ուզվիզ եմ դնում, որ փոխեմ այդ օրը, ստացվում է, չի ստացվում, համախոհ եմ գտնում, չգիտեմ, խոսում եմ, մի մասը լսում եմ, մի մասը խորում եմ, մի մասը փոխում եմ ալիքը, չգիտեմ, բայց ես գոնե փորձում եմ փոխել, բայց ինքնության ամենամեծ ճգնաժամը հիմա է, դա 18-ը կարող նախել գանքներ, մենք դա զգում ենք, ես դա զգում եմ, որ մենք շատ վատ իրականության մեջ ենք հայտնվելու, նույն Արցախի հարցով են առաջի օրվանից հենց Նիկոլը հայտնվել է այս հավակնություններով, առաջի օրվանից դրա մասին ես եւ իմ ընկերները խոսել ենք, բայց հիմա ուրիշ ճգնաժամի մեջ ենք, Ադրբեջանի մարդասպան նախագահը շատ ազնիվ ասում է, պարբերաբար ասում է, ես ոչ միայն հայերի բանակը բան, ոչինչ, ես խփեցի իրանց գաղափարական հիմքերին, ուտեղ ինքը ճիշտ է ասում, որովհետև 21-րդ դարի հայի ինքնության մի քանի հենասյուն կար, չէ, մեկը արցախյան հերոսամարտներ, շարժումներ, այդ ժամանակ միջև 20 թվականի սեպտեմբերի 27-ը երաբլուրը ցավում էր, բայց դա հպարտության ցավ է, երաբլուրի գերեզմանախորշերը խոցեր չէին, նրանք սպիներ էին,
որովհետև հաղթանակը այո սպիացրել էր, չէր առողջացրել, չէ, այդ կորուստները անդառնալի էին, այդ բոլոր ընտանիքներում հազարավոր։ Մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ի Եռաբլուրի գերեզմանները սպիել էին։ Դրանից հետո ավելացած գերեզմանախորշերը վերքեր են եւ պարտության պատճառով, վերքեր են չգնահատված լինելու պատճառով, հա։ Տեսեք, անցել է, մարդիկ մահացել են, մենք ապրում ենք մի իրավիճակում, ոնց որ այդ 5000 երեխան չեն զոհվել։ Ոնց որ այդ 200-300-ը անհետ կորած չեն, ոնց որ այդ 100-ը գերի չեն, ոնց որ տոպրակներով մասունքները միջև հիմա մենք ապրում ենք մի իրականության մեջ, ուտակ կարելի է խելագարվել, ազգովի փախնում ենք այդ իրականությունից։ Նիկոլական քարոշ չամեքենան մեզ նստացնում է այդ նարկոտիկի վրա, որ չաղ ու բախտավոր է ամեն ինչ, հա, համեկը այդ նարկոտիկի գագաթնակետն է, որ մեզ փորձում են մոռացության տալ ցավը մեզ, թխի, որովհետև ցավից ծնվելու է վրեժը եւ արդարության վերականգնման խնդիրը, բայց իրանք նպաստում են, չէ՞, որ մեր ինքնությունը ջախջախվի։ Երբ որ ամենասկզբից ասում էին, որ Արցախյան հերոսամարտը պակաս կարևոր է, քան այս վայրագությունները եւ այս բանակը, մեզ խփել են մեր ինքնության հիմնակարերին, նաեւ ցեղասպանության հետ կապը։ Ցավալի է, բայց հայի քաղաքական համաշխարհային քաղաքակրթական ինքնության մի մասը նաեւ ցեղասպանություն վերապրելն է, չէ՞։ Հիմա միչև պատերազմ անգամ Նիկոլը բրախել էր այդ թեման։ Հիմա առավել եւս ընդհանրապես այդպես թեմա չկա։ Այսինքն Արցախի հերոսամարտ ցեղասպանություն դիրամիջազգային ճանաչում ու արդարության վերականգնում, ընտանիքի դեր, եկեղեցու նկատմամբ, ոչ թե որպես ինստիտուտի թեպետ, որպես ինստիտուտ էլ չմոռանանք, այս վերջերս ինչ էր ասում պրեսկոնֆերանսին, իր ասումա, ես իմ մանդատը ժողովրդից ենք ստացել, հոգևոր իշխանությունից է ստացել, հոգևոր իշխանությունը երկու տեղից է ստացել, եւ ժողովրդից 1700 տարի առաջ, ամենալեգիտիմ կառույցն է, երբեք կարող է տատանվել են որոշ մարդիկ, աղանդավորներ են առաջացել, կրոնափոխայեր կան, բայց ինստիտուտը, առաքելական եկեղեցու ամենալեգիտիմ իշխանությունն է, եւ երկրորդը Աստծո է ստացել, հենա Աստվածաշնչյան մեջ էլ կա, չէ՞, Քրիստոսին փորձում են այսպես գլխին սարքել, այսպես ասած, հարկերը մուծեն ռոմեացիներին, թե չմուծեն, հա, վերցնում է կոպեկը, կայսրի ասում է ասոն ասոն, կայսրինը կայսրին, այսինքն այդ բանաձևը վաղուց դրած է, բայց այս արշավը մեր ինքնության հենասյուների դեմ, այս է մեզ բերում այս խղճացած վիճակին, մենք մեզ վերագտնելու կարիք ունենք, հայկական նոր ինքնության մեջ պետք է սինթեզվեն նախորդ մեր ինքնությունների այդ բլոկերը, տունը, որ քանդվել է, այդ մեծ կտորները պտի դնես նոր տան պատի մեջ, այդ թող լինի Արցախի հետ կապված ցեղասպան, այսինքն մեզ քանդել են, բայց մենք չպետք է գնանք ինչ-որ դոմիկ բերենք խալխից, այդ շին մատերիալը մեզ քանդած, պետք է օգտագործել, որ այդ տանից քո հոտը գա, քո անցյալի հոտը գա, որ դու հասկանաս, որ դու քո մոտ ես ապրում, որ այդ քարը կարող է ցավը պատճառում, բայց այդ պապուտ տաշած քարն է։ Հայ մարդ ձևակերպման մեջ ես միասին կգրեի այդ երկու բառ չէի անի դա, հայ մարդ։ Մենակ հայը քիչ է, հա, որովհետև ինքնության բաղադրիչը շատ-շատ կարևոր է, ազգային եսը շատ կարևոր է, հայ շատ կարևոր է, բայց պակաս կարևոր չի մարդ լինելը։ Այսօրվա գլոբալիստական բաները ինչ են անում, հակադրում են իրար, ասում են կամ դու մարդ ես քո իրավունքներով, ազատություններով, ինչ ուզում ես արա, 120-ատ գենդեր կա, որն ուզում ես ընտրի, 15,000-ատ շորիկ կա, ստեղ ես իմ ինչ 300 տեսակ պիտի, մարդ, կոսմոպոլիտ, նեոլիբերալ գաղափարաբանությունը այսօր հակադրում է մարդուն այն առաջին բաղադրիչին, մեր դեպքում հայ մարդ, մյուս երկրում վրաց մարդ, ռուս մարդ, կապ չունի, հա, իրանք
փորձում են հակադրել, որ դու կամ հայ ես, կամ մարդ ես, կամ դու տենց գնա քո տրեխներով, այդ էլ են ստեղծում, չէ՞ որ ազգայնականությունը հնաոճ է, փուֆ է, տենց հին է, արդիական չի, ուղեղների լվացման տեխնոլոգիաներ են, ես դրա համար եմ ասում, իմ ընկալման մեջ ապագայի տեսակետից, հայ մարդը պետք է միասին գրվի, որտեղ և մարդն է կարևոր, հա, որ առնվազն են պատճառը, որ երջանկությունը անհատական է, մենք խոսեցինք այդ մասին, և հայն է կարևոր, դրա համար ես այդպիսի, ոչ միայն դրա համար, որ իմ կուսակցությունը ազգային պահպանողական, ես եմ այդպես մտածում եկել հասել դրան, որ իմ համար այս երկու բաղադրիչները շատ կարևոր են, ինքը պետք է միասին գրվի, ու հայը չպետք է մոռանա, որ մարդ է, մարդը չպետք է մոռանա, որ հայ է, այս գարմոնիայի մեջ անձնականի և ազգայինի, եսի և մենքի, սեփականի և հանրայինի մեջ, եթե մենք կարողանանք ամեն մեկս մեր այդ մարդ մնալով հայ մնանք, մենք ապագա ունենք, վատ բառը, վարկաբեկված բառը, բայց ինչ ասեմ, հեռանկար ունենք, հորիզոն ունենք,